անդրադառնանք Սասնա ծառերի, հա, հիվանդների հարցին։ Պավլիկ Մանուկյան, երբ որ ձեր մոտ տեղափոխվեց բեկորային վնասվածքով, մի քանի օր հետո համացանցում լուրեր տարածվեցին, որ նրա ոտքը պետք է հեռացնեին, նա պետք է անդամահատվեր եւ այն բժիշկով կատարել է վիրահատությունը, նա ուղղակի մարդասիրական, հա, սկզբունքներից դուրս գալով հրաժարվել է եւ վիրավորի ոտքը չի կտրել։ Թեպետ դուք անդրադարձել եք թեմային, պատասխանել եք հարցերին, ես կխնդրեի այս պահին ամբողջական սպառիչ պատասխան տալ։ Ինչ է կատարվում իրականում։ Շատ լավ, Պավլիկ Մանուկյանը երբ որ ընդունվել է հիվանդանոց, անձամբ ես դիմավորել եմ այդ մեքենան եւ ես տեսել եմ այդ հիվանդին եւ անձամբ մասնակցել եմ վիրահատության, այսինքն ներկայ եղել վիրահատարան։ Պավլիկ Մանուկյանի մոտ կար բեկորային ազդրի վնասում եւ արունահոսություն։ Իրան վիրահատել է մի քանի խումբ բժիշկների, դա եղել են օրտոպեդներ, տրավմատոլոգներ եւ միկրովիրաբույժներ, մի քանի բժիշկ վիրահատել։ Երևի թե չեմ կարող ճիշտ մեկնաբանեմ, ինչ թուրիմացություն են ասել, որ ուզում էին ոդկը կտրեին եւ մարդասիրական։ Ընդհանրապես ես ուզում եմ օֆիցիալ դա ասեմ, որ Էրեբունի բժշկական կենտրոնում բոլոր հիվանդներին, կլինի դա Պավլիկ Մանուկյանը կամ կլինի դա ուրիշ հիվանդ, արվում է նա, ինչ որ պետքա արվի, եւ մենք պայքարում ենք ամեն մի բանի համար։ Եվ ի գլխանի մենք պլան չենք ունեցել հենց վիրահատության ընթացքում, որ պետքա ինքը անդամահատվի։ Մենք կոտրվածքը դրսային հատուկ ապարատով ֆիքսել ենք եւ մենք մեր միկրովիրաբույժները մնացած վերքերը մշակել ենք։ Եվ փառք Աստծո, որ հիմա Պավլիկ Մանուկյանի ոտքի վիճակը մենք գնահատում ենք դրական։ Եվ իր ընդհանուր վիճակն էլ են գնահատում դրական։ Ավել ասեմ, որ Պավլիկ Մանուկյանին իհարկե սպասվում է կրկնակի վիրահատություն։ Ինչու՞ն նա պատճառը կրկնակի վիրահատություն։ Դրսային ֆիքսացիան արվում է ցանկացած հրազենային վնասվածքի ժամանակ, որովհետև բոլոր բժշկական աշխարհը գիտի, որ հրազենային վնասվածքի ժամանակ շատ մեծ է ինֆեկցիայի առաջացման տոկոսը։ Դրա համար դրսային ֆիքսացիա են անում ոսկորների, եւ հետո երբ որ 2-3 ամիս այդ դրսային ֆիքսացիայից անցնում է, ամբողջ վերքերը լավանում են, հիվանդը լավ է լինում, վերջնական հատուկ տիտանային պլաստինկայով այդ մնացած ոսկորները արդեն վերջնական ֆիքսում են։ Դա Պավլիկ Մանուկյանին սպասվում է։ Տեսեք, դուք ասում եք, որ սպասում է եւս մեկ վիրահատություն, ասել է թե գործընթացը, հա, վիրաբուժական պրոցեսը դեռ ընթացքի մեջ է, այնուհանդերձ։ Թեպետ ձեր ասելուց հետո, հա, որ նման բան տեղի չի ունեցել, շարունակեցին լուրեր պատտվել այն, որ Պավլիկ Մանուկյանի ոդկը ամեն դեպքում կարճացել է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչպես են հասկացել հաստաբաններ ասել, որ ոդկը կարճացել է։ Ինչպես են հասկացել, հա, որ ոդկը կարճացել է, չգիտեմ, նա քայլել է, զգացել է, ինչ որ կարճացել է, կամ եթե գործընթացը դեռ շարունակվում է, ինչպես կարող են վերջնական եզրահանգման գալ եւ նման հայտարարություններ անել։ Գիտեք, դա նույն բանը կլինի, եթե ես հիմա բժշկական կրթությունով սկսեմ փաստաբանական գործեր վարել։ Սա է խնդիրը, այդ առաջինն է։ Երկրորդը, ես չեմ կարող ձեր հետ հարցին միանշանակ պատասխանեմ, որովհետեւ մենք հենա չենք վերջացրել իր բուժումը։ Այսինքն, վերջացել ենք էտապը բուժման, որից հետո սպասում է երկրորդ վիրահատություն։ Այ երկրորդ վիրահատությունից հետո մենք արդեն կքննարկենք նույն այդ փաստաբանի հետ, արդյոք ոդկը կարճացել է թե չէ։ Այսինքն այս բանը չի բացվում։ Չէ, գիտեք ինչ, վերջնական վիրահատությունը չի կատարվի, այսինքն վերջնական ֆիքսացիան չի կատարվի, եւ ես վստահ եմ, որ ոչ մի տենց բան չի լինելու։ Ուղղակի ես բժիշկ եմ եւ ես շատ զգուշ եմ խոսում եւ ամեն ինչ բարի համար պատասխանատվություն եմ կրում։ Այն փաստաբանները, որոնք հայտարարում են, որ կա ոտքի կարճացում, ես չեմ կարող ասեմ իրանք ինչով են չափում, սանտիմետրով են չափում, թե ինչ են անում, թե որտեղից են դա եզրակացում, իրոք չեմ կարող եւ չեմ կարող այդ հարցին ձեր պատասխանեմ։ Խնդիրը նրա մեջ է, նորից եմ կրկնում, որ Պավլիկ Մանուկյանը անցել է մի էտապ բուժման, ինքը հիմա գտնվում է Բավարար վիճակում։ Որոշ ժամանակ անց, մոտ 2 ամիս, երբ որ իր վերքերը վերջնական լավանալու են, երբ որ մենք ունենալու ենք մեծ տոկոս, որ մենք ինֆեկցիա չենք ունենք վերքի մեջ, այդ ժամանակ մենք տիտանային պլաստինկայով ֆիքսում ենք ներսից։ Եվ այդ ժամանակ ինքը արդեն է տիտանային պլաստինկայով հանգիստ կարա ապրի, հանգիստ կարա մանգա եւ զբաղվի իր առօրյայով։ Մինչև դա եզրակացություններ տալ, հայտարարություններ անել, որ սենց հա կամ նենց հա, ես գտնում եմ
ոչ ճիշտ։ Երկրորդը, քանի որ Պավլիկ Մանուկյանի վերքերը հիմա լավացման փուլում են, ավել ասեմ, որ մենք այսքանի վաղ, այսքանի օրը պատրաստվում ենք անել մաշկային տրանսպլանտացիա, փոքր վերք ունի, որը պետքա մաշկ տնել։ Եվ դա այդ վիրահատությունը մենք կազմակերպել դատապարտյալների հիվանդանոցում, որովհետև այնտեղի պայմանները թույլ են տալի այդ վիրահատությունները այնտեղ կատարել։ Իսկ ձեր մասնագիտական, հա, բացատրելուց հետո ես արդեն հասկացա, որ ամեն դեպքում պետք է բացառել, որ երկրորդ վիրահատությունից հետո ոդկը կանթամատվի, հա, այսինքն չէ, ոդկը չի անթամատվի։ Հարցը, հա, վերջացնեմ, բայց ամեն դեպքում հնարավոր է ոդկը կարճանալ կամ ինչ-որ բան տեղի ունենա։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում այս իմ ասածը հիմա Պավլիկ Մանուկյանին վերագրել, ես ձեզ ընդհանուր բեկորային վնասվածքի խնդիրն եմ ասում, և եթե ինձ լսում են հիմա բժիշկները և հատկապես տրավմատոլոգները, իրանք ինձ կհասկանան, ցանկացած բեկորային կոտրվածք իր մեջ տոկոս ունի 1-2 սանտիմետր կարճացնելու ոտքը, որովհետև բեկորը, ինչքան էլ այդ բեկորը դուք չհամադրես, ինքը կարող է 1 սանտիմետրի տարբերություն կա, բայց անգամ այդ 1-2 սանտիմետրի երկարացնելը հիմա այս դարում, այս տեխնոլոգիայով շատ հեշտ եւ թեթեւ վիրահատություններ են։ Եթե ասենք հիվանդի մոտ լինում է բեկորային կոտրվածք եւ երկու վիրահատությունից հետո ինքը նկատում է, որ 1 կամ 2 սանտիմետր իր ոտքը կամ իրան է թվում, դրա երկարացնելը խնդիր չի։ Ուղղակի նորից եմ կրկնում, հիմա այս պահին վաղ է խոսալ դրա մասին։ Մենք դրա մասին դրան կառնադառնանք երկրորդ վիրահատությունից հետո, երբ որ երկրորդ վիրահատությունը կկատարվի, երբ որ ինքը կսկսի քայլել հանգիստ, առանց հենակների, առանց ոչ մի բանը, եւ այդ ժամանակ արդեն այդ դատապաշտպանների հետ իրար հետ կնստենք, կնայենք, եթե պետքա կչափենք այդ ոտքը։ Ժամկետների մասին կարող ենք խոսել երկրորդ վիրահատությունը, երբ է սպասում, եւ ձեր կանխագուշակումներով նա երկրորդ վիրահատությունից հետո, այ թե գնահատենք առողջական վիճակը, երբ կկարողանա արդեն քայլել։ Գիտեք, հենակներով շուտով ինքը կկարողանա քայլել, երկրորդ վիրահատությունից հետո միանշանակ արդեն կկարողանա հանգիստ քայլել, հա, դա ցանկացած կոտրվածքի գործընթացն է, դա ոչ թե միայն Պավլիկին է վերաբերում, այլ ցանկացած մարդ, ով որ ունի ազդրի բազմաբեկոր կոտրվածք, փուլ է գնում լավացումը։ Եվ նոր 2 ամիս հետո, կարծում եմ 1-2 ամսվա ընթացքում մենք այդ որոշումը կկայացնենք։ Խի ես չեմ կարողանում հստակ ձեզ օր ասեմ, որովհետև դա կախված է ներսի վերքերի լավացման հետ։ Մենք պետքա վստահ լինենք, որ ոչ մի ինֆեկցիոն խնդիրներ չկա։ Մինչև օրս մենք չունենք դա, և փառք Աստծո, որ չունենք։ Մինչև օրս իրա բուժման ընթացքը մեզ գոհացնում է, որովհետև այն ինչ որ արվել է, ինքը արվել է ճիշտ և առանց լուրջ և առանց դաժե առանց հոգեր բարդությունների, սենց ասեմ։ Հիմա մենք սպասում ենք 1 ամիս, երբ որ այդ բոլոր վերքերը լավանան, մաշկային տրանսպլանտացիաները այս 2 օրվա մեջ կանենք եւ ամբողջովին ոդկը լավ կլինի, այդ ժամանակ մենք իրավունք ունենք տեղադրենք այդ տիտանային թիթեղը, որը արդեն կամրացնի այս ոսկորները վերջնական։ Դուք ասացիք, դատապարտյալների հիվանդանոցում կկարողանաք վիրահատությունը կազմակերպել, ենթադրել է տալիս, որ Էրեբունի բժշկական կենտրոնի բժիշկները հետևում են, հա, սասնածրերի մյուս վիրավոր անդամների առողջական վիճակին։ Եթե ընդհանուր խոսենք այս պահին, առողջական վիճակները տղաները ինչպես կգնահատեք։ Ես գնահատում եմ բավարար բոլորի վիճակը։ Անուններով կարող ենք հատակ խոսել։ Ես բոլորի վիճակից տեղյակ եմ եւ բոլորի վիճակը այնտեղ բավարար է։ Ոչ մի դեպք չեմ մասնավորվում, որովհետև բոլորի մասին կարող եմ ասեմ, որ բոլորը դրական վիճակում են գտնվում։ Ինչ գնում է, դուք ասեցիք վիրահատությունների մասին, վիրահատություններ կան, որոնք կարողանում ենք կազմակերպել դատապարտյալների հիվանդանոցում, վիրահատություններ կան, որը հատուկ սարքավորումները պահանջում, այդ ժամանակ մենք արդեն կպայմանավորվենք եւ կարծում եմ կտեղափոխեն Էրեբունի բժշկական կենտրոնը, որովհետև մենք ենք սկսել վիրահատությունները, մենք ենք կվերջացնենք։